Բարևձեզ։ Եթերում Եվրոպական հեռանկարներ հաղորդաշարն է։ Մայիս ամսվա մեր օրացույցում արդեն մի քանի տարի հաստատուն տեղ ունի Եվրոպայի օրվա տոնակատարությունը։ 1950 թվականի մայիսի 9-ին Ֆրանսիայի արտգործնախարար Ռոբերտ Շումանն առաջարկեց ստեղծել մի միություն, որով Եվրոպան կթոթափեր երկու համաշխարհային պատերազմների տնտեսական ու հոգեբանական դառը հետևանքները։ Ընդունված է այդ օրը համարել Միացյալ Եվրոպայի ծնունդը։ Մայիսի 9-ին հատուկ ուղերձով հանդես է եկել Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Քեթրին Էշթոնը։ Today is the 62nd anniversary of the Schuman Declaration. Այսօր Շումանի հռչակագրի 62-ամյակն է, եւ ամեն տարի մենք նշում ենք Եվրոպայի օրը, նայելով եվրոպական ինտեգրման պատմությանը մեր համատեղ կատարած գործերին։ But it should also be an opportunity to look forward. Բայց անհրաժեշտ է նաև առաջ նայել դեպի նոր հնարավորություններ։ Մամուլում շատ են կարդում ֆինանսական ճգնաժամի եւ տնտեսական խնդիրների մասին, որոնք մենք ունենք։ Բայց եվրոպական տնտեսության հիմքը ամուր է մնում, եւ այն ընդհանուր արժեքները, որոնք մեզ միավորում են, առավել կարեւոր են, քան երբեւե։ Հաջորդ տարին վճռական է Եվրոպայի համալրման եւ Եվրոպայի ապագայի համար։ Ոչ միայն մեր ներքին քայլերը, այլև հուլիսին Խորվաթիայի միավորման պայմանավորված գործողությունները, ինչպես նաև միջազգային ոլորտում մեր կատարած աշխատանքը։ Եվրոպան միշտ բաց է եղել եւ իր սահմաններից դուրս նայել։ Մենք չենք շեղվել մեր դիրքորոշումներից համաշխարհային առևտրի, շրջակա միջավայրի, կլիմայի փոփոխության, մահապատժի, միջազգային քրեական դատարանի եւ շատ այլ կարեւոր հարցերի վերաբերյալ։ Ես համոզված եմ, որ Եվրոպան պետք է համահունչ քայլի միջազգային հանրության հետ։ Համոզված եմ նաեւ, որ մեր աշխատանքը արտաքին հարաբերություններում կօգնի ամուր պահել մեր տնտեսության հիմքերը։ Անցյալ տարվանի սկսած, երբ մենք տոնեցինք Շումանի օրը, մեծ առաջընթաց է եղել։ Մենք ստեղծում ենք եվրոպական արտաքին գործողությունների ծառայությունը, ինչպես նաև ճգնաժամի կառավարման համակարգը, որպեսզի կարողանանք համապարփակ լուծումներ առաջարկել այնպիսի օջախներում, ինչպիսիք են օրինակ Լիբիան, Սոմալին և Աֆղանստանը։ Ես եղել եմ շատ երկրներում եւ տարածաշրջաններում, թեժ կետերում։ Ուր էլ որ գնում եմ, ինձ հետ տանում եմ Եվրոպայի ուղերձը այն մասին, որ 27 երկրներ համատեղ աշխատում են, որպեսզի օգնեն խնդիրներ լուծել։ Որտեղ էլ որ լինում եմ, լսում եմ, որ Եվրոպայից դուրս գտնվող մյուս երկրները ուզում են աշխատել Եվրոպայի հետ, որն ակտիվ է եւ նվիրված իր նպատակներին։ Եվ դա այն է, ինչ ես մտադիր եմ անել։ Կարճ ասած, մենք կշարունակենք անել այն, ինչ Լիսաբոնյան պայմանագրի հիմնադիրները եւ Ռոբերտ Շումանը մտադիր էին անել, որպեսզի Եվրոպան ակտիվ մասնակցություն ունենա համաշխարհային խնդիրների լուծման հարցում։ Մենք շատ բաների ենք ասել անցած տարիներին, բայց դեռ ավելի շատ բան ունենք անելու։ Այս անգամ Հայաստանում Եվրոպայի օրը նշվում է մայիսի 12-ին։ Կազմակերպիչները շեշտը դրել են եվրոպական մշակույթի բազմազանության վրա։ Հատուկ ծրագիրը կբավարարի բոլորի հետաքրքրությունները։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը հրավիրում է մայիսի 12-ին մասնակցելու Եվրոպայի օրվա տոնակատարությանը։ Տեղեկատվական ցուցահանդես, եվրոպական ավանդական երաժշտություն եւ պարեր, խաղեր եւ մրցույթներ, ֆոլքհամեր եւ դիջեյ երեկույթ։ Սպասում ենք մայիսի 12-ին ժամը 4-ին Հյուսիսային Պողոտայում։ Տեղեկությունների համար այցելեք մեր Facebook էջը Europe Day in Armenia կամ զանգահարեք 094 44 33 36։ Այժմ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության եւ Հայաստանի հասարակական քաղաքական կյանքի աշխույժ ժորակարգի մասին մեկ բարբերությամբ։ Եվրամիությունը եւ ԵԱՀԿ-ն Հայաստանի ոստիկանության համար կազմակերպել են չորշաբաթյա ռազմավարական եւ մարտավարական պլանավորման ուսուցողական դասընթաց։ Դրա նպատակներ նախապատրաստել ոստիկաններին նախընտրական շրջանում եւ ընտրության օրը տեղամասերում պատշաճ ձևով իրենց պարտականությունները կատարելուն, զարգացնելով հասարակական կարգի պահպանությամբ զբաղվող մոտ 100 ավակ, միջին եւ կրտսեր պաշտոնյաների կարողությունները։ I think they're certainly ready.
Ես կարծում եմ նրանք իհարկե պատրաստ են։ Բարեկային ծառայությունն ընդհանուր առմամբ էականորեն բարելավվում է։ Նրանք կարող են շատ շուտով արդյունավետ աշխատել եւ ճիշտ հաղորդակցվել, հասկանալ քաղաքացիների մտադրությունները, լինել քաղաքավարի, դրական, հոգատար։ Ես հավատացած եմ, որ նրանք ունեն բոլոր հնարավորությունները ծանր իրավիճակները հաղթահարելու համար։ Ոստիկանության Պարեկային գնդի 4-րդ հատուկ գումարտակի զորքերի ներկայացուցիչների համար, ովքեր անմիջականորեն ներգրաված են մարդկանց մեծ խմբերի կառավարման գործում, դասընթացի վերջին շաբաթվա ընթացքում նաև գործնական պարապմունքներ անցկացվեցին։ Դասընթացը մոտ 1 միլիոն 700 եվրո արժողությամբ ծրագրի մաս է կազմում, որը միտված է Հայաստանում ընտրական գործընթացների բարելավմանը և միջազգային ստանդարտներին համապատասխանեցմանը։ Այն իրականացվում է ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի կողմից Եվրամիության ֆինանսավորմամբ։ Երևանում տեղի ունեցավ սոցիալական աշխատանքի բարեփոխումներին նվիրված միջազգային խորհրդաժողով։ Ի թիվս այլ կազմակերպությունների ծրագրին աջակցել է նաև Եվրոպական միության Հայաստանյան պատվիրակությունը իր երեխաների հանդեպ բռնության նվազեցում նախագծի շրջանակներում։ Խորհրդաժողովին զուգահեռ անցկացվում էր նաև Հայաստանի տարբեր մարզերի սոցիալական ծառայությունների գործունեությանը նվիրված ցուցահանդես։ Խորհրդաժողովի նպատակն էր քննարկել սոցիալական աշխատանք մասնագիտության և սոցիալական ոլորտի մասնագետների խնդիրները ոլորտում տեղի ունեցող բարեփոխումների տեսանկյունից։ Մոտակա 2 տարիների ընթացքում մենք հստակ կարողանանք կայացնել սոցիալական աշխատանք կատարող անձանց, այսինքն սոցիալական աշխատողների ինստիտուտը, որոնց աշխատանքը, որոնց գործունեությունը կլինի հասցեական և հասարակականության առումով նաև կբարձրացնենք Հայաստանի Հանրապետությունում սոցիալական աշխատողի դերը։ Եվրամիության խորհրդատվական խումբը հատուկ հայ ուսանողների համար ապրիլի 13-ից մայիսի 7-ը Հայաստանի համալսարաններում կազմակերպեց դասախոսությունների շարք, որոնց ընթացքում երիտասարդ գիտնականները հնարավորություն ստացան ծանոթանալու Եվրոպական միություն-Հայաստան համագործակցության վերջին զարգացումներին։ Դասախոսությունները վարում են հենց խորհրդատվական խմբի անդամները։ Միգրացիայի և շարժունակության հարցերին վերաբերող դասախոսությունը վարում էր Էլեոնորա Վերխերը, որը խմբի միգրացիայի հարցերով խորհրդականն է։ Ռուս-հայկական Սլավոնական համալսարանի ուսանողներին նա ներկայացրեց Եվրամիության և Հայաստանի միջև ստորագրված շարժունակության շուրջ գործընկերության հռչակագրի դրույթները, խոսեց Եվրոպական երկրներ մուտքի վիզայի դյուրացման և քաղաքացիների հետ վերադարձման մասին Եվրամիության և Հայաստանի բանակցությունների մասին։ Վիզայի դյուրացումը ոչ ավելին է, քան վիզայի տրամադրման խիստ ռեժիմի հեշտացում, ըստ որի տրամադրվում է կարճաժամկետ մինչև 90 օր տևողությամբ վիզա։ Վիզայի դյուրացումը առաջին հերթին կապահովի որոշ ընթացակարգերի հեշտացում Հայաստանի քաղաքացիների համար կարճաժամկետ վիզաները ավելի արագ և ցածր գնով ստանալու համար։ Ես հատկապես ուզում եմ նշել, որ վիզայի դյուրացման գործընթացը չի նշանակում վիզայի ազատականացում կամ ազատ վիզայի գոտու ռեժիմի ստեղծում։ Այս մասին ավելի մանրամասն դեռ կպատմենք հաղորդման ընթացքում։ Հայաստանում Եվրոպական միության խորհրդատվական խումբը անցկացրեց խորհրդի 9-րդ նիստը։ Հրապարակվեցին 2011 թվականի տարեկան և 2012-ի առաջին եռամսյակի հաշվետվությունները։ Խորհուրդը բարձր գնահատեց Հայաստանի կառավարության բարեփոխումներին ուղղված գործնական աջակցությունը։ Այս կապակցությամբ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի տեղակալը հատուկ մատնանշեց վերջին տարվա տնտեսական ոլորտի ձեռքբերումները։ Ես հիշում եմ, ուղիղ 1 տարի առաջ, երբ որ մենք քննարկում էինք ազատ առևտրի շուրջ բանակցությունների հնարավոր ներկնարկը, մենք բոլորս նշում էինք, նույնիսկ նաև հայկական կողմում, որ դեռևս բավական ամերիկներ կա։ Նշվում էր, որ ծրագրերը բավական հավակնոտ են և այդ իրականացումը նմանատիպ կարճ ժամանակահատվածում դժվար իրականանալի։ Այսօր ես ուրախ եմ նշելու, որ բարոցիվեն օրեր անց արդեն իսկ աշխատանքների ամիջական օրենք սկսվել։ Ամփոփելով նիստի աշխատանքի եւ կարեւորությունը դեսպան Տրայան Հրիստեան նշեց։ Today it was a special event. Այսօր առանձնահատուկ իրադարձություն էր ոչ միայն հաշվետվության առումով, այլև այն իմաստով, որ սա Եվրամիության խորհրդատվական խմբի թիմի ղեկավարի հետ վերջին հանդիպումն էր։ Այսպիսով ես մտածում եմ, որ բացի ամեն ինչից, սա հավելյալ հնարավորություն էր վերհիշելու այն անհրաժեշտ գործողությունները, որոնք պետք է իրականացվեն Եվրամիության խորհրդատվական խմբի մասնակցությամբ, որոնց մասին հենց նոր խոսում էինք՝ ընտրություններ և հետընտրական շրջանում տեղի ունեցող փոփոխություններ։ Մենք շարունակում ենք ներկայացնել Հայաստան-Եվրամիություն ասոցացման համաձայնագրի կետերը օրինակներով։ Բանակցությունների հաջող ավարտը կնշանակի, որ երկու կողմերն էլ պատրաստական են միասին աշխատելու այնպիսի խնդիրների շուրջ, ինչպիսիք են վիզայի ռեժիմի թեթևացումն ու անօրինական միգրացիայի կանխումը։
սահման գնալ Հայաստանը շատ եմ սիրում։ Հաճախորդները դե սիրում են ուրիշ երկրներ։ Այս բառը նախընտրողներից շատերը իրոք հաճախ են մեկնում եվրոպական երկրներ՝ սովորելու, որակավորում բարձրացնելու, գիտաժողովների մասնակցելու նպատակով։ Ոմանք էլ դեռ նոր են ուզում այդ ճամփան բռնել։ Ցանկանում եմ մագիստրատուրայի դիպլոմը ստանալ եվրոպական համալսարաններից մեկում, որովհետև դա ավելի լայն հնարավորություններ է տալիս հետագայում աշխատանք գտնելու համար։ Ալենը Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի 3-րդ կուրսի ուսանող է։ Նա տեղյակ է, որ Եվրոպական Միության մուտքի արտոնագիր ստանալն այդքան էլ հեշտ չէ։ Ոչ բոլորն են այդ իրավունքը ձեռք բերում, նույնիսկ այն դեպքում, երբ արդեն ընդունված են լինում եվրոպական բուհ։ Նման բարդությունների մասին ավելի տեղեկացված է Խաչիկ Գևորքյանը։ Նա արմակատ գիտական ցանցի հիմնադիրն է, Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի դասախոս, այս բառն էլ կոլաբորատորիան, նրա փոքրիկ բիզնեսն է։ Խաչիկի խոսքերով ամեն տարի մոտ 20 հոգի իր ուսանողներից ընդունվում են արտասահմանյան, այդ թվում եվրոպական բուհեր, բայց անցած տարի նրա ուսանողներից մի քանիսին պարզապես վիզա չտվեցին, մերժեցին։ Շատ ցավալի է, շատ ցավալի է, ընդ որում ես ուսանողներին միշտ ասում եմ, որ պիտի ըմբոստանան այդ պարագայում անպայման մամուլով եւ այլն բարձրաձայնեն այդ խնդիրը, որովհետեւ այստեղ մի քիչ աբսուրդ է, էլի այդ երկրի բուհը ամբողջական կարթաթոշակով հրավիրում է մեկին, գնահատելով նրա գիտական կրթական հնարավորությունները, եւ չգիտեմ ինչ որ ադմինիստրատիվ պաշտոն զբաղեցնող ինչ որ մեկը որոշում է, որ տվյալ երիտասարդը չպետք է գնա։ Սա չի համապատասխանում բացարձակապես որ տրամաբանության։ Գիտնականը պնդում է, որ 2 կամ 3 օր տևող գործուղման ընթացքում զբաղվում է միայն իր աշխատանքով եւ նույնիսկ դիտարժան վայրեր չի այցելում։ Բազմաթիվ այլ գիտնականների պարագայում էլ նույնն է։ Եվ կոնֆերանսն է շահում, որպեսզի այդ գիտնականը գնա, գիտնականը իր ժամանակից, ռեսուրսներից, նույնիսկ իր ֆինանսականից ինչ-որ բան դնում է, որպեսզի մասնակցի այդ կոնֆերանսին։ Դա բար պետք է այս թեթևացումը, այս վիզայի հոգսի ինչ որ շրջանակների համար քաղաքացիների պարտադիր պայման է։ Մուտքի արտոնագրերի դուրացման շուրջ Հայաստանի եւ Եվրամիության միջև բանակցությունները սկսվել են այս տարվա փետրվարից, եւ ինչպես հավաստում է հայկական կողմը, բավական արդյունավետ են ընթանում։ Բանակցողները քննարկում են ոչ միայն գիտնականների եւ ուսանողների, այլեւ գործարարների, լրագրողների, արվեստի գործիչների, պաշտոնատարանձանց, խմբերի վիզաների դուրացման հարցը։ Մուտքի արտոնագրերի դուրացման համաձայնագրից կօգտվեն Հայաստանի բոլոր քաղաքացիները։ Ասում են բոլոր, քանի որ մուտքի վիզաների արժեքը կնվազի 60-ից հասնելով 35 եվրոյի, եւ վիզան ստանալու գործընթացը կավարտվի դեսպանատանը հարցաթերթիկ եւ անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը ներկայացնելուց հետո 10 օրացույցային օրվա ընթացքում։ Վիզաները ստանալու ընթացակարգերի դյուրացման համաձայնագրի հետ մեկտեղ Եվրամիության հետ քննարկվում է նաև ռեադմիսիայի, այսինքն հետընդունման համաձայնագիրը։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, որոնք գտնվում են Եվրամիության տարածքում, եւ Եվրամիության այն քաղաքացիներին, որոնք գտնվում են Հայաստանի տարածքում։ Որոշ դեպքերում ռեադմիսիան վերաբերում է նաև այլ պետությունների քաղաքացիներին, որոնք մեր երկրում կամ եվրոպական որևէ երկրում ունեն որոշակի կացության կարգավիճակ։ Այն կատեգորիայի անձանց մասին, ովքեր ենթադրենք Եվրոպական Միության տարածքում գտնվում են ոչ արդեն իրավաչափ, այսինքն որոնց արտումուտքի արտոնագրի ժամկետը դրացել է կամ իրենք արդեն իրավունք չունեն գտնվել այդ Եվրոպական այդ տարածքում, կամ խախտել են ենթադրենք միգրացիոն որևէ իրավական կարգ կամ օրենք, նորմ, որի հետևանքով նրանք ենթարկվում են վերադարձի դեպորտի։ Հիմա այս մասին կոնկրետ օրինակով։ Բորիս Մանթաշյանը առողջական խնդիրների պատճառով մեկնել էր Բելգիա։ Հայաստանում կատարված սրտի վիրահատությունից հետո նա ընտանիքով մեկնեց այնտեղ հետագա բուժումը անվճար ստանալու ակնկալիքով։ Բելգիայում հարազատներ ուներ, ովքեր 15 տարի առաջ էին մեկնել Հայաստանից եւ տեղի քաղաքացիություն ստացել։ Ապրում էր բարեկամների տանը։ Եթե ճամբար չգնա մարդ այնտեղ, ընդհանրապես ձևի բուժման մասին խոսք չի կարա լինի, որովհետեւ իրենք բուժում են միայն փախստականի կարգավիճակ ունեցողներին ու տեղի քաղաքացիներին, տեսնելով որ հնարավորությունը բուժում ստանալու ունենակ ճամբարի միջոցով, մենք էլ մյուսների նման գնացինք ճամբար։ Փախստականի կարգավիճակ ստանալու համար բավարար հիմնավորումներ չունենալով, Բորիսը չստացավ նաև անվճար բուժման հնարավորություն։ Դրանից հետո այդ երկրում մնալն անիմաստ էր եւ նա որոշեց կամավոր վերադառնալ Հայաստան։ Այն մարդկանց, ովքեր նման որոշում են ընդունում Եվրամիության որոշ երկրներ, այդ թվում Բելգիան, օժանդակություն են ցույց տալիս, թե վերադարձի ծախսերն ապահովելու, թե իր նախկին բնակավայրում վերաինտեգրվելու համար։ Եվրամիության աջակցությամբ այս խնդիրը լուծում է Կարիտաս կազմակերպությունը, որն ունի նաև իր հայաստանյան գրասենյակը։
Դրա միջոցով վերադարձող ամեն անձին հատկացվում է 700 եվրոյին համարժեք դրամիջապոկնություն առաջնային կարիքները հոգալու համար, օրինակ՝ տուն վարձելու կամ անհրաժեշտ գույք գնելու համար։ 500 եվրոյի չափ գումար տրվում է առողջական խնդիրներ ունեցող մարդկանց, օրինակ՝ դեղորայք գնելու համար, եւ մինչեւ 2200 եվրոյի համարժեք գումար տրվում է նրանց, ովքեր պատրաստ են եւ ուզում են սեփական որևէ գործ հիմնել կամ նախկինում ունեցածը վերականգնել։ Բորիսը դեռ սովետական տարիներից Հայաստանում ջերմոցային ծաղիկներ էր աճեցնում։ Վերադարձից հետո փորձեց վերականգնել այդ գործը։ Արդեն ուսուցանում եք աշխատանքներ ակնում, նախապատրաստում եմ, որ այդ ջերմոցման համակարգը կարգի բերեմ։ Նայելով Հայաստանի իրավիճակին, այս բիզնեսը այն բիզնեսը չի, որով դու կարենաս ինչ-որ կապիտալ ձեռքերես, հետագայում առողջական կամ ես ինձ ինչ խնդիրներ ունեցան։ Ուղղակի զբաղվում կա, այսօր աշխատանք չկա, սա է մեր ընտանիքի ածությունը։ Կայուն վերաինտեգրում կամավոր վերադարձից հետո ծրագիրը Կարիտասի բելգիական և հայաստանյան գրասենյակները սկսել են իրականացնել 2006 թվականից։ Առաջին տարիներին մոտ 20 ընտանիք էր վերադառնում, իսկ վերջին տարիներին թե գնացողների, թե վերադարձողների թիվը աճել է։ 2011 թվականին վերադարձել է 35 ընտանիք, ընդհանուր առմամբ 62 անձ։ Այս տարի արդեն վերադարձել է 18 ընտանիք, 34 անձ։ Հայաստանը այն 11 երկրների ցուցակում է, որոնց քաղաքացիները ավելի շատ են դիմում Բելգիայում ապաստան ստանալու նպատակով, եւ 6-րդն է այն երկրների ցանկում, որոնց քաղաքացիները մերժում ստանալուց հետո երկրորդ եւ երրորդ անգամ են դիմում նույն խնդրանքով։ Ընդ որում 2011-ին ապաստան ստանալու դիմում ներկայացրած 691 հայաստանցիներից միայն 4-ն են փախստականի կարգավիճակ ստացել։ Հաջողված դեպքեր են լինում։ Մեզ են շատ հաճախ ասում, որ ինչու եք ասում չգնալ։ Մենք չենք ասում չգնալ։ Մենք մեր ծրագրով նաև ասում ենք գնացեք տեղյակ լինելով։ Դուք այլ երկրում ապրելու համար պետք է գոնե կարողանաք ինչ-որ պահանջների բավարարել, դա լեզվի իմացությունն է, դա աշխատանքն է, որ այդ երկրներում պիտի կարիքը լինի դրա, որ դուք գնում եք, հա։ Եվրոպան մարդիկ կարծում են ինքը դրախտավայր է, բայց երևի ոչ բոլորի համար։ Գուցե տեղացիների համար ինչ որ տեղ ապահով է, բայց եթե օդար էս այնտեղ, հա, մեր շահառուներից մեկը ասեց, օդար արևը երբեք չի տակացնում։ Նույնպիսի ծրագիր մեկնել ցանկացողներին իրազեկող եւ վերադարձած անձանց աջակցություն